Վանաձորի Սասունցիներ թաղամասում կամ ինչպես ընդունված է ասել Խաչի թաղում Մամիկոն Ասլանյանը բնակիչների հետ 18-րդ դարի վերջին կառուցված Սուրբ Խաչ եկեղեցին է այցելում։ Այն ճանապարհը, որով գնում է Ասլանյանը թիմակիցների հետ, բացելու է Վանաձորի նորեջը։ Առաջին տեղում Աստծո օրհնությունն է, թեկնածուն մոմ է վառում 1000 երազանքով ու նպատակով։ Ամենակարևորը, որ Աստծուց խնդրում է Ասլանյանը, այն է, որ վանաձորցին ապրի ու արարի բարեկարգ օրորի ծաղկող քաղաքում։ Օրհնություն ստանալուց առաջ և հետո թաղամասի հյուրերը բնակիչների հետ քննարկում են քաղաքի ու թաղամասի խնդիրները։ Մամիկոն Ասլանյանը քննարկումներն առաջին հերթին իրականացնում է թաղամասի ավակների հետ, որդու պես նստում է քարին, լսում խորհուրդներ, ներկայացնում անելիքներն ու հնարավորությունները։ Ասլանյանը այստեղ հյուր չէ, եկել է ոչ թե խոստումներ տալու, այլ զարգացման ու առաջընթացի ուղիները քննարկելու ու ներկայացնելու։ Խաչի թաղում Մամիկոն Ասլանյանից ակնկալիքները այնքան են, որքան թաղամասը խնդիրներ ունի։ Ճանապարհն անբարեկարգ է, ձմռանը անգամ տաքսիներն են հրաժարվում բարձրանալ, չկան անձրևատարեր, կոյուղատար համակարգ և այլն։ Բնակիչների հետ բավականին շփումներ ունեցել եմ միշտ, գիտեմ այդ խնդիրներին էլի ծանոթ էի, ուղղակի այսօր խուսափեցի առարկայական խոստումներ տալուց, բայց խոստացա, որ այս ուղղությամբ առաջնահերթությունների ծրագրերի, հրատապության ծրագրերի մեջ անպայման Սասունցիների փողոցի խնդիրը որևէ ծրագրով կներառվի մեր հաջողության դեպքում, քանի որ իրականում խնդիրը կա, խնդիրը առկա է ու այնպես չի, որ փոքր խնդիր է ու չչարչրկված։ Որպես անձ հարգված անձնավորությունը, իր կենսագրությունը ամբից, որը որ ամենակարևորն է։ Մամիկոն Ասլանյանը ևս մեկ անգամ ծանոթանալով խնդիրներին բնակիչներին վստահեցրեց, միասին հաջողության հասնելու դեպքում ջանքերը կենտրոնացվելու է, որպեսի օր առաջ լուծվեն խնդիրները։ Առավել առարկայական խոստումներ կտա, երբ վստահ լինի, որ հուսախապ չի անի, բայց որ խոստումներ տալու համար բնակիչների հետ հանդիպումը չի ուշանա, Ասլանյանը դրանում միանշանակ համոզված է։ Քաղաքացիների մոտ կար նման դժգոհություն, որ միշտ ասվել է ու չի արվել, ես էլ խոստացա, որ գոնե այդ ուղղությամբ ես ամեն ինչը կանեմ ու ես խոստում կտամ միայն այն ժամանակ, երբ որ արդեն իսկ կիմանա, որ 10 օր հետո սկսվելու են որոշակի աշխատանքներ։ Քաղաքը պետք է զարգանա արվարձաններից դեպի կենտրոն, ոչ թե միայն կենտրոնում։ Այս համոզմամբ քարոզարշավը շարունակվեց Ռուստավի 5 և 7 շենքերի բակերում։ Բարձրահարկ շենքերում վերելակների բացակայությունը բնակիչներին անհանգստացնում է ամենաշատը։ Վերին հարկերում տարեց մարդիկ են բնակվում, 9 հարկ բարձրանալը հիրավի հեշտ գործ չէ, բայց պահանջվող ներդրումները շատ մեծ են, վերելակները ամբողջությամբ թալանվել են։ Երկրորդ տեղում ճանապարհների խնդիրն է, ոչ պակաս կարևոր է խաղահրապարակների արկայությունը։ Երկու շենքերի բակերում նույնքան խաղահրապարակ ունենալու անհրաժեշտություն կա, մեկի կառուցման աշխատանքները արդեն սկսվել են, չեն ավարտվել միջոցների բացակայության պատճառով, հաջորդն առայժմ միայն ցանկություն է։ Այս և այլ խնդիրների մասին պատմեցին բնակիչները Մամիկոն Ասլանյանին, վերջինս առանց վարանելու խոստացավ, առաջին խաղահրապարակի շինարարությունը օր առաջ կշարունակվի, երկրորդն էլ անպայման կկառուցվի առաջիկայում։ Ինչ վերաբերում է աշխատատեղերի խնդրին, Ասլանյանը հիշեցրեց, 20 միլիոն դոլարի ներդրում է արվելու քաղաքում, սա ամբողջությամբ գուցե հարցը չլուծի, բայց որ վանաձորցին տարբերություն կզգա, դա միանշանակ է։ Գոնե մի խաղահրապարակ կաշխատենք, շատ արագ վերականգնենք կամ նորոգենք, անցնենք բնակչությանը։ Մեծ տպավորությամբ ենք եկել և մեծ հույսերով ենք սպասում, որ ինքը քաղաքապետ ընտրվի։ Ինքը շատ լավ մարդ է, բարի։ Մամիկոն Ասլանյանի ու նրա թիմակիցների հաջորդ կանգառները համբարձումյան 8 և 10 շենքերի բակերն են, շենքեր, որոնք վթարային են, առաջին հարկերը ու նկուղները վերածվել են հասարակական զուգարանի։ Այս ամենից բնակիչները խիստ զայրացած են, Մամիկոն Ասլանյանին պատմում են խնդիրների մասին, ակնկալելով լուծման ուղիներ։ Ասլանյանը ևս մեկ անգամ վստահեցնում է բնակիչներին, եկել է խնդիրների մասին հենց իրենցից իմանալու, թիմակիցներն էլ կողքին են, որ բարձրաձայնված յուրաքանչյուր հարց արձանագրեն։
օր առաջ դրանց համար համատեղ լուծումներ գտնելու համար։ Վանաձորի նոր էջում խնդիրները տեղ ունեն միայն դրանց լուծման ուղիներով ու հստակ ծրագրերով։ Ասլանյանը բնակիչների հետ հանդիպումը ավարտում է շնորհակալ լինելով, ինչպես վստահության, այնպես էլ անկեղծ ու առարկայական երկխոսության համար։ Սա լավագույն ճանապարհն է։ Իմ հետ մարդիկ են շրջում, ովքեր բոլոր խնդիրները գրառում են եւ այդ խնդիրների ամբողջական պատկերն ունենալուն պես նոր մենք կանդրադառնանք թերևս արդեն ընտրություններից հետո այդ խնդիրների լուծմանը։ Ես երկու ձեռքով ընտրում եմ մեր թեկնածուին, վստահում ենք իրան։ Մեր խնդիրները արդեն ասվեց 8-րդ շենքի ու 10-րդ շենքի։ Նրա տակի եւ նրա գլխի հարցն է, տանիքի հարցը վերանորոգելու։ Մենք էլ երևի թե այստեղ փողոցները մի քիչ կարգավորվելու, այլ խնդիրներ չունենք։ Այդ աթուրը պետք է զբաղացնի այն մարդը, որ մարդկանց մեջ այսպես պարզ ճակատով նայի։ Այսօր ես որ խոսում եմ, ես ոնց ենք, չեմ ճանապարհ ունեմ անցած, չէ՞։ Տիգրանյան 1, Շիրակացի 4, Լուսավորիչ 6 այն հասցեներն են, որտեղ Մամիկոն Ասլանյանը իր թիմակիցների հետ այցելեց արդեն օրվա երկրորդ կեսին։ Երթուղային տաքսիների գրաֆիկ, ճանապարհների անբարեկարգ վիճակ, հանրակացարանի ու մի շարք շենքերի տանիքների վերանորոգման հարց։ Երեք հասցեներում էլ Մամիկոն Ասլանյանը ներկայացրեց նախընտրական ծրագրերն ու լսեց բնակիչների խնդիրների մասին, նշելով, որ իր եւ իր թիմակիցների համար առաջնային են աշխատատեղերի ստեղծումը եւ ենթակառուցվածքների զարգացումը։ Ծրագրերը հստակ են, զարգացման ուղին էլ տանում է դեպի Վանաձորի նոր էջը, վստահեցրեց Մամիկոն Ասլանյանը։ Բնակիչներն էլ արձանագրեցին, հանդիպումը շատ կարևոր էր, հիմա հանգիստ կսպասեն ընտրությունների ավարտին նշված ու չնշված խնդիրների լուծմանը։ Համամիտ եմ, որ քաղաքապետ ընտրվի Մամիկոն Ասլանյանը, որտեղ շատ կիրթ, դաստիարակված ազնվորություն է։ Հույսեր ունեմ իր հետ կապված, Մամիկոնի հետ։ Ես շատ հարգում եմ, շատ հավանում եմ, հավատացած եմ, որ ինչ հույսեր ունենք, ինքը կկատարի։ Արտակարգ մարդ է, շատ օրենքի մարդ է։ Որ փոփոխություններ լինելու է, ես չեմ կասկածում։ Ակնկալիքները մեծ են, որովհետև կուսակցությունը հանրապետական է, օգնություն է հանրապետականից մեծ կլինի, մնում է իր աշխատանքը։ Ինքը խելացի օրենքի մարդ է ու արժանի է, ինձ թվում է, որ օդում չի խոսում, կկատարի իր գործը։ Հա, կարևորը, որ օրենքի մարդ է, օրենքից դուրս ոչինչ չի անի։ Դեռ շատ վաղուց շատ դրական, դրական որպես մարդ, որպես անձնավորություն, եւ բոլորն են խոսում քաղաքում։ Ես թաքցնելու ոչինչ չունեմ, ոչ էլ վախենում եմ որևէ մեկից, որ ինքը որպես անձնավորություն շատ լավ անձնավորություն է։ Այն միջոցները, որոնք այսօր ուղղված են հանրապետության այլ քաղաքների, մասնավորապես Երևանի, կլիցկա կբեռնաթափվի նաեւ Երևանը որոշակիորեն եւ կանցնենք համայնքային ու մարզային զարգացման ծրագրերին, իսկ այդ հատվածում Վանաձորը գտնվելով 2 միլիոնանոց քաղաքի գրեթե կենտրոնում, նկատի ունեմ Երևան եւ Թբիլիսի եւ նաեւ երկաթուղային ու ճանապարհային մեծ հանգույցներով հանդերձ, ինձ թվում է կգտնի զարգացման առաջնահերթությունները։ Սա էլ Խնձորուտ թաղամասն է։ Այստեղ Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակի առաջին համար Մամիկոն Ասլանյանի թևի տակ քաղաքի ապագան է։ Դիմացը ներկայի մասին պատմող բնակիչները, ովքեր մյուսների պես Ասլանյանին պատմում են, որ թաղամասում խաղահրապարակի, գիշերային լուսավորության ու ճանապարհի խնդիր կա։ Բացի այս ամենը, աղբահանության վարձավճարների հետ կապված հարցեր կան, բանը հասել է անգամ տուգանքներին։ Մամիկոն Ասլանյանը վերջին հարցի հետ կապված նշեց, որ ամեն բան կանի, որ վերջնական որոշումը ինը պաստ բնակ չի կատարվի, մնացած բոլոր հարցերն էլ կլուծվեն ըստ առաջնահերթության։ Չեմ կարծում, թե մեզանից լավ ձեր կողքը, իմ կողքը կանգնած մարդկանցից լավ ձեր մատից մեկը ուրիշը կարա փոշանի։ Ինքը երևում է, որ ինքը գրագետ, ամեն ձևի, ինքը լավ մարդ է, լավ հեղինակություն ունի, Վանաձորի այս ամեն պրոբլեմը ինքը կլուծի։ Վանաձորի Խնձորուտ թաղամասում բարի լուրերի պակաս էլ չկա, այստեղ արդեն վերանորոգվում է դպրոցը, առաջիկայում էլ կվերանորոգվի մանկապարտեզը։ Այսպիսով նախընտրական քաոզարշավը Վանաձորում շարունակվում է, հետսհետե ուրվագծելով Վանաձորի նոր էջը, որում քաղաքացու շահը, բնակչի նկատմամբ հոգատարությունն ու հարգանքը ամրագրված է մեծատառերով։